Բարև բոլորին, ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ, հուսամ դուք էլ լավ կլինեք։ Գիտեք ինչ եմ ասել, որ դուք շատ սմբուկ եք սիրում, շատ։ Որտեղից։ Ուրեմն, երբ որ տեղադրեցինք Սմբուկով ռուլետների բաղադրատոմսը YouTube-ում, նայեք ինչ ենք իմացել։ Ուրեմն, 1300 դիտում YouTube-ում, 3000 Instagram-ում ու 14000 TikTok-ում։ Այդ իմաստով, դրա պատճառով պատրաստում ենք Սմբուկով ձողիկներ։ Գնացինք, բարի ախորժակ, բայց եթե մեր դիտումները նախկին դիտումներից ավել շատ եղավ այս բաղադրատոմսի համար, մի հատ էլ բաղադրատոմս Սմբուկով։ Անընդհատ շարունակելու ենք Սմբուկով բաղադրատոմսեր։ Գնացինք։ Օֆ, մարդ չգիտի վաղը ինչ էփի։ Մեր հաղորդման հովանավորն է ինտերհոտել սերվիսը։ Ռակ պորսելայն բարձրաճաշակ սպասքի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Պատրաստում ենք Սմբուկով ձողիկներ։ Ուրեմն, սկզբում պատրաստում ենք մարինադը։ Քամում ենք թարմ կիտրոնի հյութ, ավելացնում ենք աղ, կարմիր պղպեղ, սխտոր, զեյթունի ձեթ եւ ուրց։ Խառնում ենք իրար, թողնում ենք մի կողմ։ Վերցնում ենք սմբուկները, կտրատում ենք ձողիկի պես երկար։ Վերցնում ենք մարինադը եւ վրձինով մարինադը քսում ենք ձողիկների վրա, թողնում ենք սեղանի վրա, միացնում ենք ջեռոցը 170 աստիճան 25 րոպե եւ եփում ենք ջեռոցում։ Այդ ընթացքում, մինչև մեր սմբուկները պատրաստում ենք շատ յուրահատուկ սոս, շատ հեշտ։ Ուրեմն վերցնում ենք քամած մածուն եւ թթվասեր։ Խառնում ենք իրար հետ, ավելացնում ենք մի քիչ սումախ, կարմիր պղպեղ, մի քիչ, շատ քիչ սխտոր, զեյթունի ձեթ, խառնում, թողնում ենք այդ կողմ։ Հանում եք սմբուկները, դասավորում եք ափսեի մեջ, արդեն խրթխրթան սմբուկներով եք։ Դասավորում եք ափսեի մեջ եւ մատուցում եք այդ շատ համով սոսը։ Դե ինչ, սպասում եմ, տեսնեմ ինչքան դիտում է հավաքում այս բաղադրատոմսը, որ որոշեմ, արդյոք կիսվելու եմ ձեզ հետ մի նոր բաղադրատոմս Սմբուկով, թե ոչ։ Բարի ախորժակ։ Օֆ, մարդ չգիտի վաղը ինչ էփի։ Շնորհակալ ենք մեր հովանավոր IFEP ընկերությանը, Unox ջեռոցները Հայաստան ներմուծելու եւ պրոֆեսիոնալ խոհարարներին օգնելու համար։